24 տարի առաջ այս օրը 27 հոկտեմբերը դարձավ հայոց նորակույն պատմության ամենասև վեճերեն մեկը։ Ասկային ժողով գարավարություն հարց պատասխան ընդհատվեցավ գրագոցներով։ Երկրի բարձրակույն օրենսդիր մարմին ներխուժած խումբ մահացակորձներ քնտագարեցին Երևելի pedagogan այրերը։ Ահապեկչության զոհ դարձան վարչապետ Վասկեն Սարգսյան, ասկային ժողովի նախագահ Գարեն Դեմիրճյան, փոխնախագահներ Յուրի Պախշյան, Ռուբեն Միրոյան, պատգամավորներ Արմենակ Արմենակյան, Միքայել Քոթանյան, Հենրիկ Աբրահամյան եւ նախարար Լեոնարդ Պետրոսյան։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ասկային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանին հետ ծաղիկներ խոնարեց, ասկային ժողովի այկի մեջ հուշագոտողին եւ հարգանքի դուրս մատուցեց 27 հոկտեմբեր 1999 թվականի ոչակորձության զոհ դարձած pedagogan եւ քաղաքական գործիչներու հիշատակին։ Հունգարիո արդակին գործերու եւ արևդուրի նախարար Փիթեր Սիարտոն Հայաստան ժամանեց Հայաստանի արդակին գործոց նախարարութենեն ներս սկիզբ առավ Հայաստանի արդակին գործոց նախարար Արարատ Միրզոյանի եւ Հունգարիո արդակին գործոց նախարար Փիթեր Սիարտոյի առանձնազրույցը։ Այս մասին հայտնեց Հայաստանի արդակին գործոց նախարարության մամուլոխոսնակ Աննի Պադալյան։ Ամերիկայի պետական քարտուղարության խոսնակ Մեթյու Միլլեր լրակրողներուն հետ ճեպազրույցի ընթացքին ընդգծած է, որ Բաքվի եւ Երևանի միջև համաձայնությունը կփխի բոլորի շահերեն։ Մենք կշարունակենք կարծել, որ երկու կողմերուն ամբողջ տարածաշրջանի եւ ավելի լայն աշխարհի շահերեն կփխի, որ Հայաստանն ու Ադրբեջանը հասնին խաղաղության համաձայնագրի եւ մենք կշարունակենք այդ առաջ մղելու, ըսաց Միլլեր։ Ամերիկայի մեջ Հայաստանի դեսպան Լիլիթ Մագուն հանդիպում ունեցած է Ամերիկայի կոնգրեսական Սյուզան Ուայլդի հետ։ Հանդիպան ընթացքին անդրադարձ կատարված է այն անվտանգային մարտահրավերներում, որոնց Հայաստանը գարիերեսվի եւ քննարկված են դրածաշրջանային խաղաղության հասնելու համար անհրաժեշտ կորզնական քայլերը։ Զրուցակիցները ընդգծած են շարունակական համագործակցության կարևորությունը, ըսված է քրարման մեջ։ Եվրոպական խորհրդի դեղական եւ տարածքային իշխանությունների կոնգրեսը հրադապ քննարկում մկադարած է Արցախի հարցով եւ հրճագակիրը ընդունած։ Այս մասին գայտն է Եվրոպական խորհրդի մեջ Հայաստանի մնայուն ներկայությունը X-ի վրա գդարած իր քրարմամբ։ Ըստ այդ հաղորդակցության Եվրոպական խորհրդի դեղական եւ տարածքային իշխանությունների կոնգրեսը խստորեն դատապարտած է Ադրբեջանի ռազմական գործողությունը ափսոսանք հայտնած մարդասիրական հետևանքներուն համար եւ գոչ ուղղած է Ադրբեջանին ազատ արձակելու Լեռնային Ղարաբաղի բոլոր ներկայացուցիչները։ Ըստ Եվրոպական խորհրդի գայքին մեջ հրապարակված նախագիծին կոնգրեսը խստորեն դատաբարտած է Ադրբեջանի ռազմական գործողությունը, ինչպես նաև անոր նախորդած 10-ամյա շրջափակումը։ Ըստ նախագիծին կոնգրեսը կջանչնա Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, սակայն խոր մտահոգություն գայտնի է ստեղծված մարդասիրական իրավիճակին վերաբերյալ եւ գողջուն է Հայաստանի իշխանություններուն չանկերը արձագանքելու Արցախին դեղահանվածներու գարիքներուն։ Եվրոպական խորհրդի դեղական եւ տարածքային իշխանություններու կոնգրեսը գոչ կուղի Ադրբեջանին ցերմբահ մնալու որևէ գործողությունը, որ նա պատճառ դառնալ իրավիճակի հետաքավատ տարածման, ինչպես նաև գողորտորե ազատարձակել Ղարաբաղի բոլոր ներկայացուցիչները, որոնց կարգին պաշտոնյաները։ Ըստ նշյալ հրաբարակման կոնգրեսը գոչ կուղի Ադրբեջանի իշխանություններուն ապահովելու մարդասիրական օգնության անարգել առաքումը այդ շրջանին մեջ մնացածներուն, նաև Լաչինի միջանցքի ամբողջական վերապացման միջոցով։ 19 սեպտեմբերին Արցախի մեջ տեղի ունեցած վերջին հարձակումի ժամանակ եւ Արցախեն քերի դարված պաշտոնադար անձերուն եւ քերի դարված զինծառայողներուն եւ քաղաքացիական անձերու մասով Հայաստանը մարդու իրավունքներու եվրոպական դատարան Ադրբեջանի թեմ հրադապ միջոցներ ձեռնարկելու պահանջ ներկայացուցած է, հայտնեց միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Գիրագոսյան։ Այժմ Հայաստանի միջազգային իրավական հարցերով ներկայացուցիչ Քրասենյակը կպատրաստվի ներկայացված միջպետական հիմնական կամքատներուն լրացում ներկայացնել Արցախի բռնի դեղահանման դեպքերում ասով։ Ան նշած է, որ այս պահուտրությամբ մարդու իրավունքներու եվրոպական դատարանի մեջ Հայաստանի հիմնական եւ առաջին քաղաքական քննության գրավոր ընդհացակարգը ավարտված է, այն կվերաբերի 44 օրյա պատերազմին եւ ադրահետևանքներուն, եւ Հայաստան կգնգալի դատարանի կողմեն առաջին քաղաքական վերաբերյալ հրաբարագային լսումներ կդարել առաջին քաղաքական իրավազորության հարցերում վերաբերյալ։ Գիրագոսյան չի գարձեր, որ մինչեւ դարեվերջ միջազգային դատարաններեն որևէ հրաբարագային գործընթաց կլա։ Միայն կգնգալի հոկտեմբերին դեղի ունեցած վերջին լսումներու արդյունքներով ՀԱԳ-ի դատարանի ժամանակավոր միջոցներու մասին որոշման հրապարակումը, որն ալ ամենայն հավանականությամբ կրնալ նոյեմբերին։ Ադրբեջանի վերջին հարձակումի հետևանքով այս պահուն Բաքվի բանդերու մեջ կշարունակեն գալանավորված մնալ Լեռնային Ղարաբաղի ղեկավարութենեն 8 անդամներ եւ բազմաթիվ զինծառայողներ, որոնց թիվը հստակ չէ։
Կանադայի արտաքին գործնախարար Մելանի Ժոլին X-ի մեջ ձիձեռնագաբերտեն լուսանգար հրաբարագած է, որոնցից գրած է 1915 թվականի հայոց ցեղասպանության ժամանակ ավելի քան 1.5 միլիոն հայ սպաննված է։ Այստեղ Երևանի մեջ մենք կշարունակենք ոգեգոճել զոհերու հիշատակը եւ բարդավորված ենք երբեք չմոռանալ մեր պատմության այդ մութ թրվակը, կհիշենք եւ կբահանջենք, գրած է Ժոլին։ Հայաստանի մեջ Եվրամիության առաքելությունը Չերմուգի մեջ հյուրընկալեց Կանադայի արտաքին գործնախարար Մելանի Ժոլիի գլխավորած պատվիրակությունը եւ Հայաստանի մեջ Կանադայի դեսպան Անդրու Թրները։ Հայաստանի մեջ Եվրամիության ներգաղթության ղեկավարի դեղակալ Մարկո Պերսկին պատվիրակության դեղեկացուց անվտանգության զարգացումներու մասին եւ քննարկեց Կանադայի հետագա ներդրումը, նշված է Հայաստանի մեջ Եվրամիության դիտորդական առաքելության քրարման մեջ։ Անտիբում ունեցած են Եվրամիության դիտորդական առաքելության ղեկավար Մարկուս Ռիտեր, Ամերիկայի Պետական Քարտուղարի Հարավային Եվրոպայի եւ Եվրասիա հարցերով փոխտեղակալ Ջոշուա Հակը եւ Հայաստանի մեջ Ամերիկայի դեսպան Քրիստինա Քվինը։ Ըստ Եվրամիության դիտորդական առաքելության ընկերային ցանցի մեջ ըրած գրառման, անոնք քննարկած են առաքելության լիազորությունը եւ հայ-ադրբեջանական սահմանամերձ տարածքներու մեջ անվտանգության զարգացումը։ Ռուսաստանի Դաշնության փոխ արտաքին գործնախարար Միխայել Գալուզին Իրանի փոխ արտաքին գործնախարար Ալի Բաղերիկանի հետ ունեցած հանդիպման քննարկած է Անդրգովգասի մեջ դիրող իրավիճակը, ինչպես նաև Ուկրաինայում մեջ հագամարդությունը, կհայտնեն Ռուսաստանի արտաքին գործնախարարությունեն, ավելցնելով, որ գողմերը միջկեր փոխանակած են նաև կետրոնական Ասիո հետ կապված ընթացիկ հարցերու շուրջ։ Քննարկված է Անդրգովգասի մեջ դիրող իրավիճակը, ընդգծված է տարածաշրջանի մեջ իրավիճակի գայունացման համար բազմագողմ համաձայնագրերու իրականացման կարևորությունը, նաև հաշվի առնելով 23 հոկտեմբերին Տեհրանի մեջ կայացած հարավային Կովկասի համար 3 առավել 3 ձևաչափով խորհրդակցական դարաձաշրջանային հարթակի նախարարական հանդիպման արդյունքները, ըսված է Ռուսաստանի արտաքին քաղաքական գերադեշության դարաձաց հաղորդակցության մեջ։ Իսրայելի պաշտպանության նախարար Յոավ Գալանտ հայտարարած է, որ իր երկիրը կենտրոնացած է Գազայի հատվածին շուրջ գործողություններում վրա եւ շահագրգռված չէ Լիբանանի հետ սահմանին լարվածության սրմամբ, սակայն բանակը պատրաստ է կդեղեկացնե ԹԱՍ, այս մասին հայտարարած է հոկտեմբեր 26-ին Մամլու ասուլիսի ընթացքին։ Գալանտի խոսքով Իսրայելը պատերազմ կմղի հարավային դարաձաշրջանի մեջ Համասի դեմ, սակայն հյուսիսը պատրաստ է որևէ զարգացումներու, բայց միևնույն ժամանակ մենք շահագրգռված չենք պատերազմի ընդլայնումով, եթե այդ տեղի ունենա մեր զորքերը պատրաստ են, ինչպես եւ ռազմաութային ուժերը, ըսած է Իսրայելի ռազմական գերատեսչության ղեկավարը։ Սուրյո մեջ Ամերիկայի զինված ուժերը նախագահ Ջո Բայդենի հրամանով հրցիրագոծած են Իրանի հետ կապված երկու գայանների վրա։ Այս մասին 5-7 երեկոյան հայտարարած է Ամերիկայի պաշտպանության նախարար Լյոյդ Օստեն։ Ըստ ամերիկյան ռազմական գերատեսչության ղեկավարին, ինքնապաշտպանության համար այս ճշգրիտ հարվածները պատասխան են Իրաքի եւ Սուրյո մեջ Ամերիկայի անձնագազմի դեմ 17 հոկտեմբերին Իրանի հետ կապված զինյալներ կողմեն իրականացվող շարքը շարունակական եւ հիմնական անհաջող հարձակումներուն։ Բայդեն հրամայած է այդպես հստակուղեր ցղել, որ Միացյալ Նահանգները չի հանդուրժեր նման հարձակումները եւ կբաշտպանի իր քաղաքացիները եւ իր շահերը, ըսած է Օստեն։ Ֆրանսայի Հանրապետության Մշակույթի նախարար Ռիմա Աբդուլմալակի գլխավորած պատվիրակությունը այցելեց Սերգեյ Փարաջանովի տուն-թանգարան։ Պատվիրակության գուղեկցեր Հայաստանի Գրթության, Գիտության, Մշակույթի եւ Մարմնագրթության նախարար Ժաննա Անդրեասյանը։ Թանգարանի մեջ հյուրերը շրջայց կդարած են եւ ճանոթացած համաշխարհային հեղինակություն վայելող ֆիլմերու հեղինակ նկարիչ Սերգեյ Փարաջանովի հեղինակային նմուշներուն Փարաջանովյան արվեստի ինքնադիպ միջավայրին։ Փարաջանովի թանգարանի մեջ հյուրերուն համար Ռեանիմանիա Փարադոնի շրջադիրներ տեղի ունեցած է Զակո Շաշաբատկերի շնորհանդեսը, ֆիլմը ստեղծված է հայ-ֆրանսական համագործակցությամբ, այն նվիրված է նկարիչ Սարգիս Մանգասարյանին, Գյանքի պատմության, որ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ բրգված է իր նկարներուն շնորհիվ։ Ցեզի հետ Անի Զեյթունցյանը։